Ovale, çumayan. Terevatap. Ay sokrikner, ay sirunner. Asaf kanin terevnerin. Aşun yegav, mot e zmer. Inchek dogum tsari zerin. Voski derin vart tirani. Kuyner hakek khaytavghet. Ուջուղերի ձեր մայրենի, եկեք ինձ հետ, փախեք ինձ հետ, եկեք տանեմ հեշտ լամբեր, անհետ ճամփավ անհայտ տեղեր, չեք իմանա այս ու հետև, էլ ինչ է դող, ինչ է ձմեր, տերևները հենց լսեցին, Նախշուն, նախշուն, գույներ հական։ Սրսվալով տխուր երկեր, կամ ու թևին դրամ պաղան։